تجانس من الأفكار والآراء والاختلافات التي تتجانس مع بعضها البعض بوجود المعسكر. حياتنا أشبه بالمطار، ولكي نرتقي به إلى أعلى ما يكون يجب أن نجيد التخلص من الحمولة الزائدة وأن نرمي من على متنه كل ما يعيق ارتفاعنا وارتقاؤنا. هكذا نجيد التعامل مع من نحب، هكذا تنتشر المحبة أجاء المكان. هذه هي حياتنا مع كشاف الهمم. شبيبتنا سنابل قمح نمت وشكلت بيدلا يمتد على الأفق الواسع. أخذت جهدا وتعبا وزرعا واهتماما حتى حان موعد حصادها. الهمم وطن، بيت، أم، مكان يحتضننا جميعا. حياة ثانية، منها نكتسب، نتعلم، نتعلق، ننتمي ونشعر بالأمان. الهمم ليست شعارا أو اختصار. الهمم ليست كلمة تقال، فهي حياة تعاش. عائلة تضم الكثير والكثير، تهدف لجعل أبنائها في أرقى وأبهى صورة ممكنة. هذا هو الهمم. وكي نؤكد هذا الكلام وتوجه بالمصداقية، قال مؤسس الحركة الكشفية اللون بايدن باول في منطقة كبيرة وحركة عظيمة مثل الحركة الكشفية: لا يوجد مكان للأنانية والجهود الفردية، علينا جميعا أن نتعاون معا ونعمل مشتركين مع بعضنا البعض وبفعالية لتحقيق الهدف المنشود. التعاون هو الطريق الوحيد للنجاح. ولكن علينا أن لا ننسى من كان له الفضل الأكبر في الزرع والحصاد وتقديم كل الدعم النفسي والمعنوي. الراعي الأول لكل كشافات سوريا وكشافنا، الداعم الأول لمسيرتنا الكشفية وبقاء أثرها في كل حين، سيادة الرئيس الدكتور بشار حافظ الأسد. وفي نهاية المطاف، وأنا أعلم هنا أن الكلام لم يعد يفي بالغرض لتقديم الشكر الأكبر وأن جميع كلمات الشكر المعتادة قليلة، هنا نقف لنقول إن له جزيل الامتنان لدعمه المتواصل في جميع النواحي المادية المعنوية والنفسية، الذي يذكرنا دائما في صلاته، المسؤول عن مطرانية الأرمن الأرثوذكس في دمشق وتوابعها، سيادة المطران أرماشنا الباديان. شكرا لكم. Մերս կաղտապետ ընգեր Սարգի Սևերյանը, ընգերույին Ամիտա Ջարեկյան, ընգերուհի Ռոզ Տեր-Պետրոսյան, ընգերուհի Ռոզ Տեր-Պետրոսյան,
انجروهي يادنا هماليا. انجروهي فيرجين لابايا. انجروهي روز داغليا. انجير تكران كارلوس. يل انجير ساعات استا مراتيا. روتيون انجير ساعات سمير جان. Անցնաբ ես զինցի և կեսաբայության համար մեծ ուրախություն է համարվա շերջանին և կնեսնենք սկաուտախումպել գուկան պանագումի կեսապ։
Ես հասցաբես կդգային, որ հատկապես ոմենմենի ներկայությամ ուղագի կեսաբը կշեննա։ Դիմացի բանքեն ինչ կեղեցիք, իրենց կանչերը լսեցի, չէ որակուպի եղանագը։ Այս արիտով ես հորի շուագարություն և բարձ կկադար գսեմ խմպաբետներուն և բոլոր պատասխանատիններուն իրենց սիրույն և նվիրումին, որ գուդան Հոմենմենի սկահութներուն պատանիներուն։ Շատ կարևոր է սկահութական կյանքը, աշուշ Դամասկոսի մեր պատանի պատանուիները դտասյարակվին ագումտենես, սակայն շատ առաժեշտ է բանագումի քալը բնության ծոցի մեջ, որովհետև բնության մեջ այս բանագումի ընթացքին առավել ևս կսորվին ծարայել, իրարու սիրել, իրարու հարգել, հարիք ընել, մեկ խոսքով բանագումի ընթացքին իրենց նկարագիրը կգերդվի։ Սիրելի ծնողներ, շատ լավ գիտեք, որ կան դժվար տնտեսական պայմաններու մեջ կապրինք, և իսկապես շատ մեծ զոհություն է տնտեսական այս նեղ օրերուն քաջություն է Աստուծո օրհնությամբ, և իսկապես ոմենմենական բարերարներու շնորհիվ վստահ ենք, որ կկարենան մեր բսիկները բանագումի ելնել։ Ինչպես մեր ընկերուի նսավ ասված բոլորին կսակը օրն է, որպեսզի կարենան իրենց նվիրատությամբ օժանդակել սկաուտախումբ թերը։ Վարձկենիտ կատար ծնողներ, որ նաև վստահությամբ հանցնած եք ձեր ծավակները Հոմենմենի սկաուտախումբին, որովհետև այսօրվա մեր պատանիները պիտի ըլլան վաղվա աբակա նկարագրի դեր մեր երդասարդուիները, և սկաուտախումբի ընդմեջ են, պիտի ծարայեն հայրենիքին և մեր երկրորդ հայրենիքին Սուրյո։ Շատ շնորհակալ ենք ձեր հրավերին, Վարսկենիտ կատար, բոլորին աս շատ գոգիկ և շատ միանալի քեղեցիկ երեկոյին և ներկայություններուն համար։ Աջիկ ոտքի փոքրիկ աղոթքով օրհնենք սկաուտախումբը և ձեզ։ Բարբանի Չեգույս Սարդացերոց Քրիստոս Աստված մեր, Բանյա Բարբանյա և Օրնյա Ասկս Հայոց, և Հոմենմեն սկաուտախումբս Ընտովանյա Սուրբ և Ադվական Խաչիկտնոյի խաղաղության, Թրգյա և Ազատյա, հերևելի և հաներգույթ դժնամգույթ, արժանավորյա կողության պարամորելս կեզ ընտորևս է պոգվիտ, արժմ և մի ժևավիդյանը Սավիդենից, ամեն։ Բարի երեկո, բոլորին բարձ կգատար, ապահով հասնիք ձեր բնակարանները, դուները, և անամպեր կան ամար գրգին կսպասենք ձեզի կեսավի մեջ և ձեր բնակավայրի մեջ, Աստուծո կամքով։ Նահագակասանամ մեկ եշեր առանցովի, ով գրնան եր մեծեք է առանցանցումքի։ Ես էր նահագակասանամ մեկ եշեր առանցովի, չեմ գրնար եր մեծեք է առանցանցումքի։ Հարձյալ գհանդի լինք սիրատ ուգեր ենք միացայն։ Կարդես ընտամը անլեգում մեր ուր պատուպներով, սիրոս ընտամը զորավոր հաներ ու անարան։ Սերես ուչյուն մներ եպատ Gerek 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 gerek
Ek miade, el la waraza, el chagia zimbol, luce ke denye, uk ek miade, el la waraza, el chagia zimbol, mora na rezol, chake ahe, bosa sabine, bosa kne polor, mora na rezol, chake ahe, bosa sabine, bosa kne polor, Am luat sora, venta guzendan, e manuciune, vero ne aves. Am luat sora, venta guzendan, e manuciune, vero ne aves. Cendara o mare, pure să-l pasan, ca va pari vor curgea na memes. Cendara o mare, pure să-l pasan, ca va pari vor curgea na memes. Gorzane polo, sharke na natar, vor besigam din el shagavatar.